Norik Khachatryan, Kensurakh u aktiv yeritasart, ov 26 tarekanits Artsakhian sharjman skzbits aktivoren masnaktsumer hanrahavaknerin yev khagakh ayl miyotsarumneri, sakayn arachinerits meka haskatsav paterazmi anxusapheliutyuna yev dartsav kamavorakan. Սկզբում հայոց ազգային բանակ կազմակերպության մեջ մտավ, ապա կամավորագրվեց Տիգրան մեծ աշխարհազորային գնդին, ղեկավարելով հաղթանակ ջոկատը։ Անկախության հանրաքվեի օրը հարազատ գյուղում էր և պատմական օրը դարձրել էր տոնական։ Ժամանակը չի էլ վերացնելու, հա՞։ Ժամանակը գտնեմ վաղ, երբ որ երթում ունեք, դեռ լրիվ չի, մի մասն է։ Այս անկախությունը երթման մի մասնակա։ Մի մասնակա։ Մնացած մասն էլ արդեն մնացած մասն էլ ընկերոջներ ընկերոջ հրեժը լուծելը։ Մասնակցեցիք։ Մասնակցեցի։ Ուրախանում եք, չէ՞, որ բոլորը մասնակցեցին։ Շատ եմ ուրախանում ու շատ ցանկությունն է, որ բոլորը մասնակցեն ու բոլորն էլ կոչի անեն, այո։ Նոյեմբերյան երասխավան Շահումյան Բերձոր Էրքեջ, սա Նորիկ Խաչատրյանի ռազմական ուղու համառոտ նկարագրությունն է, միշտ առաջին գծում էր ամենաթեժ կետում։ Ռազմական բաց գործողություններից բացի մասնակցում ու ղեկավարում էր դիվերսիոն հետախուզական գործողություններ։ Նորիկ Խաչատրյանը հավատում էր, որ Արցախից հետո մասնակցելու է Արևմտյան Հայաստանի ազատագրմանը։ Անզիջում էր կարգապահության հարցերում, բայց երբեք չէր կորցնում իր կենսասիրությունն ու ուրախ բնավորությունը։ թվականի մայիսին Բերձորը գրավելիս Նորիկ Խաչատրյանին հանձնարարվում է պաշտպանել հայկական ջոկատների թիկունքը։ Կուբատլուից ադրբեջանական հարձակման վտանգ կար։ Նորիկը կարողանում է ականապատ տարածքներում ճանապարհներ բացել և ամրացնել թիկունքը։ Վերջին մարտը Էրքեջում էր, Նորիկը պետք է տուն վերադառնար, արդեն շրջկենտրոնում էր, սակայն իմանալով, որ թշնամին նոր հարձակում է սկսել, վերադառնում է դիրքեր։ Տեսնելով, որ թշնամին մի քանի անգամ գերազանցում է հայկական ուժերին իր թվականակով և տեխնիկայով, Նորիկ Խաչատրյանը շարունակում է մարտը, ստանձնելով գնդացրորդի պարտականությունները, դիրքը փոխելիս զոհվում է ադրբեջանական տանկի արձակած արկից։ Ձեր ժողովուրդ, ծանր կորուստում ենք, շատ ծանր, առավել ծանր մեր Արցախի ու Շահումյանի համար, որովհետև Արցի վճախրանքի մեջ ընկավ, որպե մնում Շահումյանը, անտեր է մնում, որովհետև այնպիսի միզնին որ գնաց, որ փոխարինողները քիչ են, շատ ափսոս մեր ժողովուրդին, որ մինչև Նորիկի մահը, չգիտեր ով է Նորիկը, ինչպես էր կրվում այս 3 տարին, մայրիկ, այրիկ, եղբայրներ, քույրներ, դուք մխիթարվելու բան ունեք, Նորիկը չի մահացել, Նորիկը այս պահից անմահացավ, նրա հոգին Անդրանիկի, Վարդան Մամիկոնյանի հետը, բարով գնաս Նորիկ ջան։ Նորիկ Խաչատրյանը 30 տարեկան էր, Գևոր Կեմիտերյան, Սուրանկյուն։